Բայց մի դուրս չի գալիս։ Հիմա ինքը լի այնտեղ որ ստե մի քիչ բարձր է, այնտեղ ցածր է։ Լցմա տներ։ Հենա լցված է։ Հա։ Թաղապետարան, Վիոլաջուր։ 3 օր։ Ինչ են ասում։ Այն էլ է լցվում։ Բանի բան ենք արել, որ միանգամից որքան կբացեն էլի։ 3 օր զանգել ենք, 3 օր առավոտը նորից 8-ին զանգել ենք։ Որտեղ եք զանգել։ Վիոլա թե Վիոլաջուր։ Բա Իրանք են գալի բացում։ Հա։ Բա ինչ են ասում որ Այդ աղջիկը ասում է ինձանից բան կախված չի։ Ես ներկայացնում եմ իրանց։ Ես դեկալում եմ, ասենք, ձեր զանգածը, ներկայացնում ենք իրանց։ Որ պիտի գան ու չկան։ Որ պիտի գան, երրորդ օրն է չկան։ Հիմա ժողովուրդ քանի դիտահորա լցված։ Քանի դիտահորա լցված էլի։ 1, 2, 3, 4 ու այդ ձև շարունակվում։ Օ, 4-ից ավել էլի։ Հա, ինչքան է թվում։ Հիմա կերտաջուրը լցմա տնը։ Տունը մոտ է, բակում էլ ունենք սենց լուկ։ Դե բակը Վիոլան մահանա կբռնի, կասի ձեր սեփականն է, բայց գոնե սրանք որ մաքրեն, բակ չի գա։ Հա, այստեղ չի եղել սենց բան, ախր հիմա այս վերջերս է ծայրահեղ եղել է, սա այստեղ անգամուրը գալիս, տեղով գնում, ահա։ Լրիվ լցվել է հələ ստեղ նայ։ Հեսա դուրս է տալի, չէ՞։ Հեսա դուրս է տալի։ Եթե դի դուրս չտա, ուրեմն այնտեղից պետք է հենի։ Հա, այնտեղ ուրեմն խցանված է, դրա համար է։ Էս սա հեն է, Մեսի կոյղու ջուրն է։ Վիոլան չասել է անձրև է։ Էս աստեղ լիքը լցվել է։ Էս մեր խորդանոցն է նայ։ Օ։ Սենց եթե հողամաս էլ կլցվի, ծառերը կփչան արմատով, բանով։ Ամեն ժամանակ 40,000 տալիս են կախում։ Բերում եք, փչել եք տալի, մաքրել էլի։ Մաքրել ենք տալի, էլի լցվում է, մի հատ անձրև։ Պետք է խողովակը փոխվի, ինձ թվում է։ Մի քիչ մեծ, որտեվ լիքը շենք շինությունները ավելացե։ Էդի իրանցն է։ Հա գիտեմ, Վիոլայինն է, ես։ Վիոլայինն է, իրանց պետք է բանանեն։ Կամ ինչ որ ցանցեր դնեն, որ կտորա բանա գա։ Դո այդ կտոր գցողի գլուխը պետք է ջարդեն այդ դեպքում։ Բնակիչներ, փնթի բնակիչներն էլ են մեղավոր։ Համաձայն եմ։ Հիվանդանոցը բաց։ Դեկտեմբերի 7-ն է, Երևան, Էրեբունի վարչական շրջան, Նոր Արեշ 22 փողոցում ենք, որտեղ ըստ բնակիչների տևական ժամանակ է փողոցում մոտ 4-ից ավելի դիտահոր է, չէ՞ ժողովուրդ։ 4-ից ավելի դիտահոր է։ Հա, շատ է։ 4-ից ավելի դիտահորեր ամբողջությամբ լցված են կեղտաջրով, կեղտաջրով ու բնակիչները նշում են, որ ամեն անգամ ահազանգել են Վիոլա ջուր համապատասխան մարմիններին, սակայն ոչ մի դրական պատասխան։ Վիոլա ջուրը ամեն անգամ նույն օպերատորը կարծես չիպը միայն այդպես միացված լինի։ Ձեր հայտը գրանցված է, եւ մենք ոչինչ չենք կարող անել։ Այսօր էլ զանգահարել եք, չէ՞, առավոտյան 8-ի կողմերը։ Առավոտն են։ Զանգահարել եք ու նույն պատասխանը։ Պատասխանը։ Ես գրանցում եմ, տալիս եմ իրանց։ Հիմա եղանակը ցուրտ է, հոտը այդքան էլ չի զգացվում, բայց մանավանդ երեկոյան ժամերին դիտահորից կեղտը դուրս է գալի, լցվում մարկանց տներ, այգիներ։ Հիմա այս հատվածում էլ այսպես որ գնում ենք, դիտահորը այստեղից դուրս է տալի կեղտաջուրը, լցվում է մարկանց պահեստային վայրում, այգի է գնում։ Մարդիկ նաև նշում են, որ կանոնավոր վճարումները կատարում են Վիոլաջրին։ Էհ, տեսեք, հեսա կոյուղաջուրը դուրս է գալիս։ Ու այդպես լցվում է մինչև այգիներ։ Մարդիկ ասում են, անընդհատ զանգահարում ենք, միայն նույն պատասխանը։ Էսա դիտահորից դուրս է գալի ամբողջ կեղտաջիրը։ Հիմա ասում եմ մի քիչ ցուրտ է, հոտը չի զգացվում, բայց բնակիչները ավելի շատ զայրացած են, որ ասում են Վճարումները կանոնավոր կատարում ենք։ Վճարումները Վիոլա ջրին եք, չի անում ժողովուրդ, ոչ թե թաղապետարանին։ Վիոլա ջրին։ Այս բան հենա դիտահարը լցված է։ Ոնց բաց է։ Ինչ է։ Լուկ է։ Դե հենա երևում է։ Այստեղ պետք է նաև Արաբկիր, ասում Արաբկիր, Էրեբունի վարչական շրջանի ղեկավարը մի հատ Վիոլա ջրի հետ կապնվի, պարտավորեցնի, որպեսզի գան այս հակասանիտարական վիճակը վերացնեն։ Ի դեպ, մի քանի անգամ բնակիչները հենց իրենք են իրենց հաշվին հատուկ մեքենա են ճարել, վճարել են ու բերել են, մաքրել են տվել, ինչը պիտի աներ Վիոլան, բայց մաքրելով հարցը չի լուծվում։ Ժողովուրդ, ընդեղից մինչև ընդ մոտավորապես քանի մետր կլինի։ Հե՞։ Մոտ 100-ից ավել, 100 մետրից ավել, եթե փոխվի ավելի մի քիչ մեծ խողովակներ դրվի, կմաքրվի էլի։ Մի հատ լուկ դնեն։ Լուկ դնելով չէ, նաև խողովակը փոխեն, մեծ, մի քիչ մեծը դնեն էլի։ Ոնց որ Երևան մի քանի տեղեր արել են էլի, այդպես էլ ստեղ պետք է արվի։ Հիմա զանգում ենք Վիոլա ջուր Բարի նորից։ գալուստ, Վիոլա ջուր ընկերություն։ Հայերենի համար սեղմեք 1։ Երևան քաղաքում ջրանջատումների մասին տեղեկատվություն ստանալու համար սեղմեք 1։ Հայաստանի մարզերում ջրանջատումների մասին տեղեկատվություն ստանալու համար սեղմեք 2։ Ջրամատակարարման և ջրահեռացման նոր համակարգի կառուցման տեխնիկական պայման ստանալու մասին տեղեկատվության համար սեղմեք 8։ Ձայնային հաղորդագրություն թողնելու համար սեղմեք 9։ Օպերատորին միանալու համար սեղմեք 0։ Կրկնելու հարգելի բաժանորդ, սպասարկման որակի բարելավման և անվտանգության նկատառումներով ձեր զանգը ձայնագրվում է։ Միացավ խաշի երաժշտություն։ Բարև ձեզ, Ժառանգություն եմ։ Բարև ձեզ։ Ես նորից կրկին անգամ անհանգստացնում եմ ձեզ, որովհետև մեր վիճակը անտանելի է, ամբողջ կեղտաջուրը լցնում է մեր բակերը, մեր տները։ Փողոցում նաև։ Ինչ Նոր Արեշ ընթացքում է։ 22 փողոց։ Մեկ րոպե սպասեք։ Ինչ համար էիք մեզ մոտ թողել։ Համար դուք չեք ուզել, բայց մենք այս 3 օր է ահազանգում ենք, որ կեղտաջուրերը լցվում է ամբողջ փողոցով ու մեր տները։ Եթե Այս համարով եք զանգել, որից որ զանգում Այս եք, համարով էլ եմ 76 տուն։ Այո, այո։ Ձեր մոտ գրանցված չի 76 տուն, քանի անգամ են զանգել։ Հնասա գրանցված չի, Քանի տներ։ 78, 74, 76 տենց ասել են։ 72, Ասերը կոնկրետ 76 տունն է։ Այո։ 78, 76, 72 նայ։ 3 օր է մենք ահազանգում ենք, 3 օր։ Եղավ 76 տուն, ես հիմա կտեղեկացնեմ հարգելի։ Իսկ մինչև այդ չէիք տեղեկացրել։ Տեղեկացրել էինք։ Եվ Բախի չեն մոտենում։ Ամբողջ փողոցը գարշահոտ վիճակ է։ Այսօր արդեն երրորդ անգամ է տեղեկացնում եմ։